Մարզայինանցու դարձով եթերում լորու Մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթ աշխատանքային այցով լորու մարզում էր Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանի, լորու մարզպետ Արթուր Ալբանդյանի ու պաշտոնատար այլանցան ուղեկցությամբ Սերժ Սարգսյանն այցելել է Սպիտակի թռչնաբուծական ֆաբրիկա։ Հայաստանի Հանրապետության նախագահը ծանոթացավ Սպիտակի թռչնաբուծական ֆաբրիկայում իրականացված ներդրումներին, գործունեության ու զարգացման ծրագրերին։ Շրջայցի ժամանակ նախագահին ներկայացվեց, որ նախկինում նույն վայրում եղել է տարածաշրջանի խոշորագույն թռչնաֆաբրիկաներից մեկը, որը 1988 թվականի ավերիչ երկրաշարժից հիմնովին ավերվել էր։ Սպիտակի թռչնաբուծական ֆաբրիկայի շինարական աշխատանքները սկսվել են դեռ 1 տարի առաջ, արդյունքում կառուցվել է ժամանակակից արտադրական հսկագծերով թռչնաֆաբրիկա, որը Հանրապետությունում վերջին տարիներին կառուցված ամենաառաջավոր տեխնոլոգիաներով հագեցած թռչնաֆաբրիկաներից մեկն է։ Սննդի անվտանգության առանձնահատկությունները ամբողջությամբ ապահովված են։ Սննդի արտադրամասը ժամում 1000-1500 գլուխ թռչուն կարող է սննդի ենթարկել ու նորից բարձր որակի։ Բարձր որակի սննդամթեր կարող ենք ստանալ այդ սննդի արտադրամասը։ Հաստույն ֆաբրիկան ամբողջությամբ կարելի ասել, որ նորովի կառուցվել է, շահագործման է հանձնվել և մենք բոլորս էլ հույս ունենք, որ ֆաբրիկանում լավագույն ցուցանիշներ են արդյունագրվել։ Պատասխանատուների ներկայացմամբ թռչնամսի արտադրությամբ մասնագիտացվող ընկերությունը բուծելու է համաշխարհային ճանաչում ունեցող մսատու թռչուններ։ Թռչնաբուծանի շահագործումը հնարավորություն կտա շուրջ 25%-ով ավելացնելու թռչնամսի տեղական արտադրությունը, իսկ շրջակա բնակավայրերի գյուղատնտեսներին իրացնելու իրենց հացահատիկային արտադրանքը։ Սպիտակում թռչնաֆաբրիկայում աշխատելու հնարավորություն կունենա 220 ընտանիք։ Հնայդ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ լորիում էր նաև Հանրապետության վարչապետը։ Հովիկ Աբրահամյանը Ստեփանավանու մասնակցել է ԽՍՀՄ և Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանի արձանի բացման արարողությանը, ապա այցելել Դսեղ, որտեղ վարչապետի հովանու ներքո անցկացվում է ասմունքի փառատոն։ Ստեփանավանի քաղաքային հրապարակում բացվեց ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Հայ մեծանուն դերասան Սոս Սարգսյանի արձանը։ Միջոցառմանը ներկայ են Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը, լորու մարզպետ Արթուր Ալբանդյանը, մշակութային հասարակական գործիչներ։ Սիրված դերասանի հուշարձանի հեղինակը քանդակագործ բեմադրիչ Դավիթ Մինասյանը վերջինս նշեց, որ փորձել է ներկայացնել վարպետին իր խորությամբ ու պարզությամբ։ Քանդակի համար պահանջվել է 1 տարի։ Խորհրդանշական է հատկապես այն, որ արձանը վարպետի այգի մտավ ծննդյան օրը։ Եվ հեշ եւ դժվար, որովհետեւ ես աշխատել եմ Սոս Սարգսյանի ստեղծած համազգային թատրոնում, առ այսօր աշխատում եմ, այդ առումով հեշտ էր, ամենօրյա շփումը ինձ օգնում էր, բնականաբար շատ լավ եմ ճանաչում, և դժվար էր նույն պատճառով, որտեղ պատասխանատվությունը էլ ավելի մեծ էր։ Հայ կինոյի և թատրոնի երախտավոր Սոս Սարգսյանի արձանի բացմանը ներկա են նաև գործընկերները։ Վարպետի հիմնած համազգային թատրոնի դերասաններն ասում են, ուրախ են ու հպարտ սիրելի պապին կրկին հանդիպելու համար։ Սոս Սարգսյան մեծությունը իր ծննդավայրը նորից ծնվեց։ Դա ամենակարևոր բանն էր, որովհետև լավն էր, որովհետև լավն է, որովհետև արվեստագետ է, որովհետև մարդ է, որովհետև պապի։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանները խաղացին այն խաղացանկից հատվածներ, որոնց կերտել է նաև Հայ բեմի նահապետը։ Հայ կինոյի թատրոնի սիրելի հերոսները ևս ողջունելու էին եկել վարպետին։ Բացմանը եղավ նաև հոգեհանգստի կարգ, որից հետո ծաղիկներ դրվեցին Սոս Սարգսյանի արձանին։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի այցի հաջորդ կանգառը Դսեղում էր մարզպետ Արթուր Ալբանդյանի ուղեկցությամբ նախ եղան Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցում, հետո նաև ամենայն հայոց բանաստեղծի տուն թանգարանում։ Հյուրերին սպասում են նաև ասմունքի փառատոնի մասնակիցները։ Հովիկ Աբրահամյանի հովանու ներքո արդեն 8-րդ անգամ անցկացվում ամենամյա մանկապատանեկան մրցույթ փառատոնը։ Այն այս տարի նվիրված Ավետիք Իսահակյանի ծննդյան 140 և Հովհաննես Թումանյանի ծննդյան 145-ամյակին։ Մարզային փուլ անցած լոռեթի մասնակիցներին շնորհավորեց նաև վարչապետը, կարևորելով և փառատոնը, և լոռեթի մասնակիցների ակտիվությունը։ Կարևոր է, որովհետև մեր հաջողությունը մեր լեզուն է, մեր պատմությունն է, մեր ժողովուրդն է, մեր հավատն է, մեր եկեղեցին է։ Եվ ես համոզված եմ, որ այս գործը, որ մենք սկսել ենք մեր գործընկերների հետ, մեր ժյուրիի հետ, մեր մտավորականների և ամենակարևոր դերակատարություն ունեցող մեր մանկավարժների հետ, իրոք սա մեր ժողովրդի ապագան է, ապագայի ապահովումն է, և այս հայանպաստ, ազգանպաստ գործը, որ մենք անում ենք, ես համոզված եմ, որ դրա արդյունքները արդեն ակնհայտ են։ Մարզի ղեկավարն էլ մասնակիցներին պարգևատրեց հաջողություն մաղթելով արդեն հանրապետական փուլին լավագույնս ներկանալու համար։ Հիացած եմ, որ մենք մեր մարզում ունենք նման երեխաներ, և ես վստահ եմ, որ այս ամենամյա
փառատոնը դեռ շատ երկար տարիներ կշարունակվի, որովհետև հիմքը ամուր է։ Իսկ հա կառավարության ղեկավարի կողմից լորեթի 6 մասնակիցների կտրվի 1 միլիոն դրամ մասնակցության համար։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ լորի ամփոփվեց 10-որ տևած թատերական տոնը։ Թատերական լորի 22-րդ միջազգային փառատոնը հանդիսավորությամբ հրաշեշտ տվեց հայաստանյան ու արտասահմանցի թատերախմբերին, հանդիսատեսին 2 տարի անց կրկին հանդիպելու ակնկալիքով։ Այս տարի փառատոնը նվիրվեց Սոս Սարգսյանի 85-ամյակին։ Փառատոնը հովանավորեցին Մշակույթի նախարարությունը, Ռուսկի Միր հիմնադրամը և գլխավոր հովանավորներ Վալեքս Խումբը։ Թատերական լորի 22-րդ փառատոնի վերջին ծափահարություններն են ուղված մեծ վարպետին։ Փառատոնն ամփոփում է ևս 1 էջ, ևս 1 փառատոնային պատմություն ավարտվում է։ Հանդիսականի դերում այսօր դերասաններն են բեմադրիչներն ու ռեժիսորները, իսկ ժյուրին ամփոփում է փառատոնի արդյունքներն ու մրցանակներ հանձնում լավագույններին։ Այս տարի սակայն մրցանակների բաշխման կարգը փոփոխվել է։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս անգամ լավագույն դերակատարներ չեն ընտրվել։ Փոխարենը դերասաններն ու բեմադրիչները անվանական մրցանակներ ստացան։ Առաջին մրցանակը հանձնվեց Սոս Սարգսյանի հիմնադրած համազգային թատրոնին թատերական ավաններին հավատարմության համար։ Համազգային թատրոնի դերասանուհի Նարինե Գրիգորյանը նաև Մետաքսիա Սիմոնյանի անվան մրցանակի արժանացավ ձին մոնո ներկայացման համար։ Դերասանուհին խոստովանում է, որ այս հաջողության համար պարտական է նախ և առաջ Սոս Սարգսյանին, իսկ այս փառատոնին առաջին անգամ է մասնակցում և հեռանում է շատ տպավորված։ Սպասված չէր, բայց անկեղծ ասած հաճելի էր Մետաքսիա Սիմոնյանի անվան մրցանակ ստանալ և դրա համար էլ շատ շնորհակալ եմ և շատ ուրախ եմ մյուս ստացողների համար, որոնց նույնպես շնորհավորում եմ և կարծում եմ իսկապես այսօր նայում էի ու ասում էի ինչ լավ թատերական ներկայացումներ են մասնակցել, ինչ լավ դերասաններ էին խաղում։ Եղան նաև այլ անվանական մրցանակներ, Վոլոդյա Գրիգորյանի անվան մրցանակի արժանացավ մեր հայրենակից Բորիս Պեպանյանը, Վարդուհի Վարդերեսյանի անվան մրցանակի Ագնեսա Շահնազարյանը Պենելոպե Մոնո ներկայացման համար։ Տարեկանի արտում պիեսի բեմադրող ռեժիսոր Նունե Խեչմյանը մրցանակ ստացավ Ալավերդու թատրոնի Ներուժը Նորովի ներկայացնելու համար։ Արմեն Ջիգարխանյանի անվան մրցանակ ստացավ Չեխով քաղաքի թատրոնը Չեխովի Սիրո մասին ներկայացման համար։ Չեխովցիներն առաջին անգամ են ոչ միայն փառատոնին, այլև Հայաստանում։ Հանդիսատեսի համակրանք անվանակարգում մրցանակը Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնիններ Երվանդ Ղազանչյանի «Մեր տան տերերը» ներկայացման համար։ Իսկ փառատոնի գլխավոր Սոս Սարգսյանի անվան մրցանակը ստացավ Լոռու Մարզպետ Արթուրն Ալբանդյանը թատրոնի զարգացման ու թատերական արվեստի ցուցաբերած աջակցության համար։ Լոռու Մարզպետն ասում է, որ հպարտ է, որ Ալավերդի քաղաքն ունի իր դիմագիծը բնորոշող այսպիսի փառատոն։ Եվ ես համոզված եմ, որ փառատոնը այնպիսի ամուր հիմքերի վրա է դրված, որ այն սերնդեսերունդ փոխանցվելու է և դեռ շատ-շատ երկար տարիներ մեր քաղաքի թատերասերների համար նոր թատերական հրավառություններ է ստեղծելու։ Թատերական լորի փառատոնի անցկացման աջակցելու համար Թատերական գործիչների միությունը փառատոնի համակարգող Նվարդ Ասատրյանին պարգևատրեց Թատերական գործիչների միության ոսկե մեդալով։ Ես պիտի խոստովանեմ, որ Թատերական լորին հայտնաբերեցի ինձ համար 20-րդին, երբ Գեղարվեստական ղեկավարությունը ստանձնած Հայաստանի ժողովրդական արտիստ Վահե Շահվերդյանի առաջարկով ընդգրկվեցի ժյուրիի կազմում։ Եկա ուղն ու ծուծով վարակվեցի ձեր հողոյի թատերապաշտությամբ։ Թատերագետները և փառատոնի կազմակերպիչները նշում են, որ տարեց տարի փառատոնն ավելի բարձր որակներ ու ավելի վառ գույներ է ստանում։ Արդեն 2-րդ անգամ փառատոնի ներկայանում են միայն պետական թատրոններ, Ալավերդցիների ու մարզի հանդիսականի համար խաղալով լավագույն ներկայացումներ։ Օրինակ, այս տարի առաջին անգամ Ալավերդիում Շեքսպիրյան բեմադրություն ներկայացվեց։ Կարծում եմ, երբևէ մեր ունեցած ամենածանր փառատոններից մեկն էր, ծանր իմաստով, ներկայացումների քանակով և աշխարհագրական իմաստով, որտեղ 4 քաղաքներում զուգահեռ օրեր լինում, որ 5 ներկայացում էր լինում, 2 Ալավերդի, Սպիտակ, Վանաձոր և Ստեփանավան, և այդ ամեն ինչը պետք էր հասնեմ։ Սակայն ես գնահատում եմ շատ լավ, իհարկե խնդիրներ կան, որոնց մասին չէի զնայ այսօր այս ուրախ տրամադրության ժամանակ խոսել, որից մենք հետևություններ կանենք։ Այնուամենայնիվ փառատոնը կայացավ, փառատոնի մեջ կա նաև տոն հասկացողությունը, ես կարծում եմ Ալավերդցիների համար այդ տոնը իրականում կայացավ։
Պտուղները քաղելուց բացի ամեն մի փառատոնի ավարտ նաև այն վերլուծելու հաջորդ ավելի լավը դարձնելու հնարավորություն է։ Թատերական գործիչների միության նախագահ Հակոբ Խազանչյանը նշում է, որ հատկապես վերջին տարիներին թատերական լորին մեծ հետաքրքրություն է առաջացնում Հայաստանի թատերական կյանքում։ Բազմաթիվ թատրոններ են ցանկանում մասնակցել այս փառատոնին։ Հակոբ Խազանչյանը ցանկություն ունի, որ հաջորդ տարիներին փառատոնին հրավիրվեն ավելի լուրջ արտասահմանյան թատերախմբեր, նաև եվրոպական ու ասիական երկրներից։ Ինչ կտա մեզ լուրջ միջազգային փառատոն դարձնելը։ Դա կպարտադրի, որպեսզի մենք ավելի մտածենք այս դահլիճի պրոֆեսիոնալ տեխնիկական հագեցածության մասին, դա մեզ հնարավորություն կտա կոնկրետ դեպքում Ալավերդի քաղաքին հնարավորություն կտա, որպեսզի Ալավերդի քաղաքը դառնա միջազգային փառատոնային կենտրոն այդ փառատոնների քարտեզում եւ այդտեղը մատով ցույց տան։ Դա շատ մեծ պատիվ կլինի, հետագայում կունենա իր աննախադեպ հետևանքները ընդհանուր մինչև պրոֆեսիոնալ թատրոնի ստեղծումը քաղաքում։ Հրաշալի, Ալավերդին սիրեցինք, Ալավերդու ժողովրդին սիրեցինք, ինձ համար թանկ են մարդիկ, ովքեր թատրոն են գալիս, մարդիկ առանց թատրոն չեն կարող մնալ, այդ շատ կարևոր է եւ ես ուրախ եմ եւ քիչ էլ տխուր, ինչպես ասի, բաժանվում եմ, բայց հուսով, որ կանցնի մեկ կամ երկու տարի, նրանց ինչպես կորոշեն, մենք նորից կհանդիպենք, հաջողություն բոլորին, հաջողություն, որ սիրեն թատրոնը, առանց թատրոնի շատ դժվար է ապրել, շատ, զարմանում եմ, թե մարդիկ ինչպես են ապրում, առանց թատրոնի։ Մեծ դժվարությամբ սակայն ավանդույթի համաձայն Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Երվանդ Խազանչյանը հնչեցնում է փառատոնի ավարտն աստարարող զանգը, հաջորդ փառատոնին կրկին հանդիպելու մեծ ցանկությամբ։ Անցնող 10 օրերին փառատոնի շրջանակներում թատերախմբերը հանդես են եկել Մարզի, Ալավերդի, Վանաձոր, Ստեփանավան ու Սպիտակ քաղաքներում։ Ներկայացումներից բացի եղել են նաև հանդիպումներ, վարպետության դասեր։ Ներկայացումների մարզային քրոնիկոնը մեր լրագրողների տեսանյութերում։ Արդեն 22-րդ անգամ Ալավերդում անցկացվեց թատերական լոռի փառատոնը։ Բացի Ալավերդի քաղաքից ներկայացումներ եղան նաև Մարզի գրեթե բոլոր քաղաքներում։ Արդեն 4-րդ տարին փառատոնը միջազգային է։ Թատերական լոռու շրջանակում Ռուսկի Միր հիմնադրամի աջակցությամբ անցկացվեց նաև ռուսական թատրոնի օրեր ծրագիրը։ Բացի ներկայացումներից այս տարի եղան նաև վարպետության դասեր, ստեղծագործական քննարկումներ, հանդիպումներ, ճանաչողական շրջայցեր։ Փառատոնի կազմակերպման աջակցել են Լոռու Մարզպետարանը, Ալավերդու քաղաքապետարանը, Սոս Սարգսյան մշակութային հիմնադրամը, Հայաստանի թատերական գործիչների միությունը։ Թատերական լոռի 22-րդ միջազգային փառատոնը նվիրված է Սոս Սարգսյանի 85-ամյակին և խորհրդանշական է, որ հենց Արդի Հայ թատրոնի նահապետի բեմադրած ներկայացմամբ սկսվեց փառատոնային ներկայացումների շղթան՝ մեկ գավաթ բարություն ներկայացմամբ։ Սարոյանի այս գործը հենց ներկայացման համար է թարգմանվել հայերեն։ Այն առաջին անգամ բեմադրվել է 1994 թվականին անվանի դերասաններ Գալյա Նովենցի, Կարեն Ջանիբեկյանի, Մայիս Կարագյոզյանի, Դավիթ Հակոբյանի մասնակցությամբ։ 1999-ից, սակայն, ներկայացումը բեմ չի բարձրացել այնքան ժամանակ, մինչև որ բեմադրիչ ռեժիսոր Սոս Սարգսյանը որոշել է կրկին բեմադրել այն արդեն դերասանական նոր կազմի հետ։ Մենք բարություն ենք քարոզ, մի գավաթ բարություն, ամեն մեկի սրտում, եթե մի գավաթ բարություն մենք կարողանանք տեղավորել ամեն դիտողի, ուրեմն մենք մի քանի մարդ փրկած կմնենք այդ չարիքից, չէ՞։ Սարոյանի խնդիրը իրականացված կլինի։ Ամեն թատերական լոռի փառատոնի ժամանակ ես տոն եմ ազգում, ամենահսկական տոնը, որ ապրում է եւ ցնցության մեջ է իմ քաղաքը, Ալավերդի քաղաքը։ Ես ինքս Ալավերդի չեմ, Վանաձորից եմ եւ անչափ ուրախ եմ, որ Ալավերդին դարձել է թատերական լոռի փառատոնի կենտրոն։ Փառատոնի հաջորդ ներկայացումը Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնի «Մեր տան տերերը» ներկայացումն էր, որը բեմադրել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Երվանդ Խազանչյանը։ Ներկայացումը նվիրված է դրամատուրգ Ժիրայր Անանյանի ծննդյան 80-ամյակին։ Հեղինակը շատ տաղանդավոր մարդ էր, նրա բազմաթիվ պիեսներ ես բեմադրել եմ, և նրա պիեսները ընդհանրապես բեմադրվել են
ոչ միայն Հայաստանում, այլ Հայաստանի սահմաններից դուրս։ Գլխավոր հերոսներից մեկին Կարապետին մարմնավորում է ծնունդով Ալավերդի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Բորիս Պեպանյանը։ Շատ ուրախ եմ, որ գտնվում եմ իմ ծննդավայրում, ես շատ հուզված եմ, որովհետև սա իմ ծննդավայրն է, ես այստեղ եմ մեծացել եւ հարազատ դեմքեր եմ տեսնում, դա ինձ շատ-շատ ոգևորից, բայց շատ եւ պատասխանատվության զգացում ունի մոտ բարձրացավ, որովհետև առաջին անգամ եմ ես իմ սիրելի հայրենակիցների մոտ խաղում։ Որպես Ալավերդի ես ինձ շատ լավ եմ զգում, որ նման փառատոն կա։ Մենք ունենք ժողովրդական թատրոն, որը մեզ բավարարում է տարվա ընթացքում, սակայն այն հոգևոր ծրունդը, որ մենք ստանում ենք այս 10 օրվա ընթացքում, դա աննկարագրելի է։ Հաջորդ օրը Լեբլեցուն դահլիճում պարոնյանցիները նույն բեմադրությունը ներկայացրին նաև թատերասեր սպիտակցիներին։ Ի դեպ, Երվանդ Խազանչյանը սերտ կապեր ունի փառատոնի հետ եւ սկսած 1953 թվականից մասնակցել է բոլոր փառատոններին։ Արդեն 13-րդ թատերաշրջանն է, ինչ բեմադրվում է այս ներկայացումը եւ ինչպես ներկայացման բեմադրիչ Երվանդ Խազանչյանն է ասում մեծ հաջողությամբ։ Այս մասին են վկայում նաեւ Ալավերդիների չլռող ծափերը։ Նույն օրը Վանաձորում հանդիսավորությամբ բացվեց ռուսական թատրոնի օրերը։ Բացմանը հանդես եկան վանաձորցի մտավորականներ, որոնք կարևորեցին ոչ միայն փառատոնի անցկացումը, այլև նրան զուգահեռ ռուսական թատրոնի օրերի անցկացումը։ Ողջույնի խոսքից հետո Կոնստանտին Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնը ներկայացրեց աննորմալը ներկայացումը, իսկ Երեկոյան Սուրմելյանի «Ձեզեմ» դիմում ներկայացումը։ Երևանի Հովհաննես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնը թատերական լոռի փառատոնին ներկայացավ Լուիս Քերոլի «Ալիսան հրաշքների աշխարհում» ներկայացումով, «Ալիսան հայելու արտացոլանքում» և «Ալիսան հրաշքների աշխարհում» հեքիաթների հիման վրա երիտասարդ բեմադրիչ Սամսոն Մովսիսյանը ստեղծել այս ներկայացումը։ Ցեղինակ ինքը գործի ասում է, որ մենք մեծերը շատ բան կարող ենք չհասկանանք եւ մեզ թվա անհասկանալի, բայց երեխաների համար դա ամեն ինչ հասկանալի է, ինչ համոզում ենք, ինչպես են երեխաները ներկայացումը դիտում ու ինչպես են կերպարները զրուցում։ Ալիսան հրաշքների աշխարհում ներկայացումը բեմադրվել է 2012 թվականին։ Այս ներկայացումով թատրոնը Երևանից դուրս խաղում է առաջին անգամ։ Ներկայացումից Ալավերդի երեխաները հեռացան չափազանց տպավորված։ Այս հեքիաթը նույնպես ճարտարացել էի եւ ինչ շատ դուր էր։ Ալիսան հայտնվել էր հայելու ցայնքում, այնտեղ շախմատի խաղակարերն էին։ Լույս աշխարհ եկավ նա եւ իր համար էլ տարօրինակ էր դա։ Անուն է նրա դզին, կլորն էր փազգած վտվտող մաքուր ջրի կաթիլ, նա ապրում է մեր կողքին, լսիր պատմությունը կաթիլի։ Նատալի Ֆիլոնի դզին բանաստեղծության հիման վրա ստեղծված մոնոներկայացումը թատերական լոռի փառատոնի շրջանակներում ներկայացվեց Ալավերդի թատերասերներին։ Արդեն մի քանի միջազգային փառատոնների մասնակցել այս գործը, ուզեցինք, որ նաեւ հայ հանդիսականը ոչ միայն Երևանում, այլ նաեւ առավելևս թատերական լոռիում, Ալավերդում ծանոթանա այս գործի մեջ։ Կարծում եմ, որ նման բան տեսած չեն լինի եւ այդ գոնե այդ առումով հետաքրքիր պետք է լիներ։ Ներկայացման գլխավոր դերում Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Նարինե Գրիգորյանն է։ Դզին բանաստեղծություն մոնոներկայացումը թատերական լոռի 22-րդ փառատոնի երկրորդ ռուսալեզու ներկայացումներ։ Արվեստը ինձ շատ դուր եկավ, այդ դժվար է կատարողականությունն էլի, լավ էր խաղում։ Ես հավանեցի իրը։ Կոմիտաս եկել եմ։ Հայաստանի երկի պետական թատրոնի երաժշտական այս նախագիծը ներկայացվեց նաև թատերական լոռի փառատոնին։ Ալավերդու մշակույթի կենտրոնի բեմում ներկայացման բեմադրող Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Արթուր Գրիգորյանն է եւ երկի պետական թատրոնի 5 մենակատարներ, որոնց կատարմամբ Ալավերդի հանդիսատեսը վայելում է Կոմիտասի 21 ստեղծագործությունները դասական ու այլ ժանրերում։ Երաժշտական այս նախագիծն արդեն 3 տարի է բեմում։ Այն նվիրված է Կոմիտասի ծննդյան 145-ամյակին։ Երկի պետական թատրոնն առաջին անգամ է մասնակցում փառատոնին։ Մենք մտածում ենք, որ Կոմիտասը միշտ սև է, հա, տենց է ստացվել, բայց Կոմիտասը սև չէ, Կոմիտասը շատ լավ ուներ ունի, որը իրանք ունես դուք 21-րդ դարում ցույց տալ, դա ստացվեց, եւ Ալավերդի ժողովուրդ դա ընդունեց եւ հասկացավ։ Ներկայացումը ստացված է մեծ բավականություն, գերագույն հաճույք ստացել է նաեւ հանդիսատեսը։ Կոմիտասյան երգը այնքան մաքրամաքուր է, որպեսզի դահլիճում նստած մարդիկ կարողանան մարսել այդ ստեղծագործությունը, նախ իրենք իրենց հոգու ներսում պետք է մաքուր լինեն։ Անգամ ռոք երաժշտության բանը, մեկնաբանություն ինձ համար ապշեցուցիչ էր, ընդհանրապես հրաշալի
համերգեր եւ ինձ թվում է բոլորը մեծ հաջող ստացան։ Թբիլիսի Պետրոս Ադամյանի անվան պետական դրամատիկական թատրոնը Թատերական լոռի միջազգային փառատոնին ներկայացավ Արտեմ Մոհանջանյանի Վերջին գիշեր բեմադրությամբ։ Մենք սիրով ենք պատրաստվել այս փառատոնին եւ ես հույս ունեմ, որ մեր ջանքերն ապացույց չանցան ու հանդիսատեսը գնահատեց մեր խաղը։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնը հոկտեմբերի 18-ին ներկայացրեց Աղասի Այվազյանի Արլեզը, ռեժիսոր Նունե Խեչումյանի բեմադրությամբ։ Հետաքրքիր փառատոն է, ճիշտ փառատոն է, հատկապես Ալավերդիում, ես նաև տեղյակ եմ, որ նաև ուրիշ քաղաքներում են խաղում, դա շատ գովելի է, դա շատ կարևոր է մյուս քաղաքների համար։ Ի վերջո միայն Երևանով, Վանաձորով կամ Գյումրիով չպետք է սահմանափակվի, այսօրվա մեր այստեղի հանդիսատեսն էլ ունի ճիշտ արվեստի կարիք։ Հայաստանի Թատերական Գործիչների Միությունը փառատոնին ներկայացրեց Կարինե Խոդիկյանի Պենելոպեն, Վահե Շավերդյանի բեմադրությամբ։ Աշխարհի որ ծայրում կանգնում եմ, ես ներկայացումը խաղում եմ, արժանանում եմ շատ բարձր գնահատական, իսկ դա դերասանի համար ամենակարևոր բանն է։ Երևանի Վիվարտե թատերախումբը Թատերական լոռի փառատոնին ներկայացավ Գաննա Սլուցկի 6/8 օլիգարխի համար ռուսալեզու ներկայացմամբ։ Հիացած եմ ներկայացումով, իսկապես հիացած եմ։ Շատ հաճելի լուծում է, շատ գեղեցիկ լուծում էր գտնված այս ներկայացման համար, ըստիս շնորհակալ եմ եւ Ալավերցիների եւ հյուրերին, ովքեր այս գեղեցիկ ներկայացումը բեմադրեցին։ Թատերական լոռի փառատոնի շրջանակներում Ալավերդիում էին Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի Ղազարոս Սարյանի անվան օպերային ստուդիայի երգիչ դերասանները Գայետանո Դոնիցետի Զանգակը ստեղծագործությամբ։ Ղազարոս Սարյանի անվան ստուդիայի դերասանները Թատերական լոռի փառատոնին մասնակցում են երկրորդ անգամ։ Այս անգամ Ալավերդի հանդիսատեսին ներկայացնում են կոմիկական օպերա։ Ինձ համար առանձնահատուկ ոգևորիչ է լոռի միջազգային թատերական փառատոնը։ Ինչ առումը բացատրում։ Եվ սա ցանկալի կլներ, որ վարակիչ լիներ, այլ օրինակելի լիներ եւ յուրաքանչյուր, ասենք, մարզ տարբեր տարվա ինչ որ էտապում կա, հիմա աշնան շրջանում ենք, մենք էստեղ լոռի մարզում ենք, լինոր ինչ մեկ ուրիշ մարզ որ կլներ Գառնան շրջանում եւ այսպես բոլոր մարզերում թատրոնը լիներ։ Կոմիկական օպերայի ներկայացումը բուրըն ծափողությունների արժանացավ նաեւ Ալավերդու մշակույթի կենտրոնում։ Հայաստանի Թատերական Գործիչների Միության կողմից ռեժիսոր Վահե Շահվերդյանը Թատերական լոռիին ներկայացավ Ֆյոդոր Դաստայևսկու հանրահայտ Ապուշը գործի բեմադրությամբ։ Ներկայացմանը հրավիրված է սահմանափակ թվով հանդիսատես, ընդամենը 30, որոնք դերասանների հետ տեղավորվել էին հենց բեմում։ Ռուս դասականներից մեկի Ֆյոդոր Դաստայևսկու Ապուշը հենց հանդիսատեսի առաջ կարծես կենդանություն է ստանում։ Բեմում են Վահե Շահվերդյանի ուսանողները։ Ճիշտ ասած, ինձ թվում է, որ ինչ-որ պետք է այս փառատոնը զարգտա, այս թատրոնների զարգացմանը, այնտեղ, որտեղ անցկացվում են ներկայացումները, կոնկրետ Ալավերդու թատրոնում շատ կուզենայի, որ որոշ բաներ ավելի, չգիտեմ, բեմական լինեին, ավելի, կուզեի այստեղ ավելի հարուստ լիներ բեմական առումով, հա, լույսերի առումով, ամեն ինչի առումով։ Ես շատ հուսով եմ, որ այս փառատոնը անպայման զարգատալու է ամեն ինչի։ Թատերական լոռի փառատոնը Ալավերդի բերեց նաև հանրահայտ մուլտֆիլմերի թատերականացված տարբերակներ։ Երևանի Պատանի հանդիսատեսի թատրոնի դերասաններն Ալավերդի մանուկներին տարան Բրեմենյան երաժիշտների, իսկ նրանց ծնողներին էլ իրենց մանկության աշխարհ։ Ներկայացումը բեմադրվել է 2 տարի առաջ։ Հակոբ Ղազանչյանը նշում է, որ մինչև օրս մեծ հաջողությամբ խաղում են Երևանում, Լեպլեցուն դահլիճներում, սակայն մարզերում ևս դրա կարիք զգացվում է, հատկապես երեխաները այսպիսի ներկայացում դիտելու հնարավորություն հաճախ չեն ունենում։ Տեսակ անհասկանալի ձևով Երևանը ամեն ինչ Երևանի համար, Երևանը զարգանում է, Երևանը մեծանում է, բայց այդ էйֆորիայի մեջ մենք մոռանում ենք, որ մի բուր Հայաստան ենք եւ այդ մի բուր Հայաստանում Երևանից բացի ուրիշ տեղերել են մարդիկ ապրում եւ նրանք էլ ունեն կարոտը, նրանք էլ են ուզում դիտել ներկայացումներ, նրանք էլ են ուզում կենթանի տեսնել դերասանին բեմում, այն դերասաններին, որոնց միայն հեռուստասերիալներում են տեսնում։ Հաջորդ օրը երեխաների ու պատանիների համար սիրելի ներկայացումը Լևլեցուն դահլիճում ներկայացվեց նաև Սպիտակում։ Ալավերդու քաղաքային թատրոնը փառատոնի ներկայացավ հրավիրված ռեժիսոր Նունե Խեչումյանի բեմադրած Վիլյամ Սարոյանի Տարեկանի արտում դրամայով։
Ներկայացման մեջ խաղում են Ալավերդու քաղաքային թատրոնի գրեթե բոլոր դերասանները, նաև թատերական ստուդիայի սաները։ Սա աբստրակտ ոճի ներկայացում է դրամա, որը գրել է բնականաբար մեր հռչակավոր գրող Վիլյամ Սարոյանը։ Ես շատ ուրախ եմ, որ այս ներկայացման մեջ առանցքային կերպ արեմ մարմնավորել։ Իմ կարծիքով ներկայացումը ստացված ներկայացում է։ Ներկայացումը լավ տպավորություն թողեց ոչ միայն հանդիսականի, այլև մասնագիտական հանձնախմբի անդամների վրա։ Շատ հաճելի էր մասնակցության համար, 14 տարի չեմ եղել Ալավերդիում, Ռուսաստանից եմ եկել և հաճելի տպավորություններով ուրախ ենք, շատ ուրախ ենք։ Գոհացած ենք, շատ հուզված ենք նույնիսկ, մի խոսքով բառեր չեմ գտնում ասելու։ Սրճային կանտատ օպերայի ներկայացումը բեմադրել է Երևանի պետական կոնսերվատորիայի օպերային ամբիոնի վարիչ պրոֆեսոր Հովանես Հովանիսյանը։ Պրոֆեսորը նշում է, որ այսօր թե Երևանում, թե Ղարաբաղում և թե հատկապես մարզերում մարդիկ դասական երաժշտության մեծ ծարավուն են։ Ասենք Վանաձոր են գնացել, կամ ասենք Ղափան են գնացել, կլասիկ երաժշտություն ենք տարել, օպերա ենք տարել, ապշած, քայլ լրության մեջ, Գավառ են գնացել, Գավառում, քարլերության մեջ, լսում են զարմացած, ապշած, կարոտած։ Թատերական լոռի փառատոնն այս տարի հյուրընկալել է նաև Վոլգոգրադի երիտասարդական թատրոնի դերասաններին։ Նրանք խաղում են ռուս անվանի դրամատուրգ Օստրովսկու բանկրոտ ներկայացումը։ Վոլգոգրադի թատրոնում ակնկալում են համագործակցություն։ Եթե մեզ ևս մեկ անգամ հրավիրեն, անպայման կգանք։ Համագործակցության ակնկալիք ունենք։ Լավ կլիներ, որ հայկական թատրոններն էլ մեզ մոտ հյուրընկալվեին։ Այդ ժամանակ կստացվեր իսկական բարեկամություն, որը միշտ ամուր է եղել հայ և ռուս ժողովուրդների միջև։ Բանկրոտ ներկայացման Ալավերդի հանդիսատեսը հետևեց մեծ հետաքրքրությամբ։ Իդեպ ներկայացումը նախորդին ներկայացվել է նաև Վանաձորում։ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնը փառատոնի շրջանակում ներկայացրեց Վիլյամ Շեքսպիրի «Ջոն Արքան»։ Մինչ այդ տեղի ունեցավ հանդիսույթ նվիրված Հրաչ Աղափլանյանի ծննդյան 90-ամյակին։ Շեքսպիրյան այս գործին սունդուկյանցիներն անդրադարձել են 1982 թվականին ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Խորեն Աբրահամյանի բեմադրությամբ և Սոս Սարգսյանի գլխավոր դերակատարմամբ։ 30 տարի անց ներկայացման երկրորդ ծնունդը մեծ անգլիացու հայրենակիցներն են պատվիրել։ Սունդուկյանցիներն այս ներկայացումը խաղացել են Լոնդոնի միջազգային Շեքսպիրյան փառատոնին։ Իրենք ուզեցին այս պիեսը, որովհետև Ջոն Արքան Գլոբուսի բեմում դեռ չէր բեմադրվել։ Անգլիայում երկու անգամ բեմադրվել էր, բայց Գլոբուսում չէին խաղացել ու իրենք ուզում էին չբեմադրված գործ տեսնել մեր բեմադրությամբ։ Ինչպես հանդիսատեսը դերասանների խաղով, այնպես էլ մայր թատրոնի դերասաններն ուղղակի հիացած էին Ալավերդի հանդիսատեսով։ Պետք է ասեմ, որ ես ուղղակի ապշած եմ այսպես հասկանալ ներկայացումը, ինչ հիանալի հանդիսատես ունեք դուք։ Ես մենք ուրախանում ենք, որ երկար ժամանակ չենք եղել Ալավերդում, այսինքն ազգային թատրոնը, մայր թատրոնը, և այսօր այսպիսի ընդունելություն։ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնը փառատոնի շրջանակներում ներկայացրեց նաև Հրանտ Մաթևոսյանի ծառերը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Դավիթ Հակոբյանի բեմադրությամբ։ Բեմում էր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Գրետա Մեջրումյանը։ Դահլիճից հուզված ու անչափ տպավորված հեռացավ նաև հանդիսատեսը։ Այսօր ինձ համար հայ թատրոնը սկսվում և ավարտվում է Գրետա Մեջրումյանով։ Սքանչելի է գրնամ ասել։ Փառատոնի վերջին օրը կրկին ռուսական թատրոնի օր էր։ Այս անգամ էլ բեմում էր Չեխովի քաղաքապետարանի դրամատիկական թատրոնը, Անտոն Չեխովի «Սիրո մասին» ներկայացմամբ։ Я очень люблю этого актёра. Ես շատ եմ սիրում Սոս Սարգսյան դերասանին, և ես երջանիկ եմ, որ մենք եկել ենք այդ մեծ դերասանին նվիրված փառատոնին մասնակցելու։ Մեզ համար դա մեծ պատիվ է։ Ռուսաստանի Դաշնության Չեխով քաղաքի դրամատիկական թատրոնը հիմնադրվել է 2006 թվականին։ Հիմա թատրոնը 1 տասնյակից ավելի բեմադրություններ ունի, ինչպես մեծահասակների, այնպես էլ երեխաների համար։ Ձեր հանդիսատեսն ուղղակի հրաշք է։ Դա նկատել են մեր թատրոնի բոլոր դերասանները, այնպիսի ջերմ ընդունելություն էր, որ մենք ուղղակի զարմացած ենք։ Այս հանդիսատեսը արվեստի լեզուն հասկանում է, և իզուր չէ, որ թատերական լոռի փառատոնն անցկացվում է այս քաղաքում։
Չեխովցիները նշում են, որ համագործակցության ցանկություն ունեն ու փառատոնի շրջանակներում ուրախ կլինեին կրկին լինել Լոռիում, իսկ Ալավերդու քաղաքային թատրոնին կսպասեն նաև Չեխովում։ Թատերական Լոռի 22-րդ փառատոնի շրջանակներում ռուսկի միր հիմնադրամի աջակցությամբ Լոռեթի հանդիսատեսին ներկայացան նաև ռուսալեզու թատերախմբեր Վրաստանի Գրիբոյեդովի անվան ռուսական դրամատիկական ակադեմիական, Երևանի Ստանիսլավսկու անվան ռուսական պետական դրամատիկական, Ռուսաստանի Դաշնության Վոլգոգրադի երիտասարդական և Չեխովի քաղաքային դրամատիկական թատրոնները։ Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի բեմում Լեբլեցուն դահլիճում ելույթ ունեցան Ռուսաստանի Դաշնության Վոլգոգրադ քաղաքի երիտասարդական թատրոնի դերասանները։ Թատերախումբը փառատոնի ընթացքում Հաստանյան հանդիսատեսին երկու անգամ ներկայացավ բանկրոտ ներկայացմամբ։ Ռուսալեզու ընտանեկան դրաման երկու անգամն էլ հանդիսատեսի կողմից լավ ընդունելության արժանացավ։ Վոլգոգրադցի դերասանները Հայաստանում առաջին անգամ են խոստովանում են, հեռանում են բուրըն տպավորություններով։ Հայաստանում առաջին անգամ ենք ու պարզապես հիացած ենք քաղաքով, ուր մենք հիմա գտնվում ենք և Ալավերդիով, որտեղ ապրում ենք։ Հիացած ենք ամենակարևորը մարդկանցով ու բնությամբ, շատ հուզված ենք, ուզում ենք մեր ներկայացման մակարդակով համապատասխանել այս հրաշալի վայրին։ Մարդիկ, ում մենք հազիվ երկու օր ենք ճանաչում, մեզ դիմավորեցին թանկագին հյուրերի պես, պարզապես չենք պատկերացնում, թե մեկնելուց հետո ինչ ենք անելու առանց ձեզ։ Հյուրերը գնալուց առաջ խոստանում են հնարավորության դեպքում վերադառնալ ու իրենց խաղով կրկին ներկայանալ Հաստանյան ջերմ հանդիսատեսին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Այս տարի Հայ թատրոնի նահապետ Սոս Սարգսյանի 85-ամյակին նվիրված թատերական Լոռի փառատոնը չշրջանցեց նաև մեծ վարպետի ծննդավայր Ստեփան Ավանը։ Այդ առիթով Ստեփան Ավան էին եկել Չեխովի անվան թատրոնի դերասանները։ Ստեփան Ավանի քաղաքապետը հյուրերին դիմավորեց աղուհացով և ուղեկցեց դպրոց։ Հյուրերը եղան նաև Լոռի բերդում, քաղաքի Սուրբ Սարգիս եկեղեցում։ Հայ Վրամ Աբեղան նրան ծանոթացրեց հայ եկեղեցու պատմությանը, որից հետո երկու ազգերի համար միասին աղոթք բարձրացրեցին առաստված։ Իսկ երեկոյան արդեն Ստեփան Ավանի մշակույթի տանը հանդիսատեսի դատին հանձնվեց սիրո մասին ներկայացումը։ Ещё хотят, чтобы я был хладнокровен. Встречается мне сегодня по дороге акцизный и спрашивает: "Чего такой сердитый, Григорий Степанович?" А как тут не сердиться? Выехал ещё вчера утром, чуть свет, объездил всех своих должников. Хотя бы один заплатил свой долг. Я измучился, как собака. Ночевал черт знает где, в жидовской корчме, около водочного бочонка. Теперь приезжаю сюда, надеюсь получить. А меня угощают настроение. Ստեղծագործությունը ներկայացնում է երկու մարդկանց պատմություն, ովքեր սիրեցին միմյանց, բայց իրենց մեջ ուշ չգտան հասարակության օրենքներին դեմ գնալու և միասին լինելու, չնայած թվում էր, թե նրանք ստեղծված են միմյանց համար։ Պատմվածքում Չեխովի կողմից դրվում է հավերժական մի հարց. ինչն էր կարևոր մարդու համար, անձնական երջանկությունը, թե կայացած, հարմարված, բայց շատ հաճախ անգույն ու անիմաստ կյանքը։ Շատ շնորհակալ եմ կազմակերպիչներին, որ Թատերական Լոռին այս տարի նաև աթեկացվում մեր քաղաքում, քանի որ մեր քաղաքի բնակչությունը թատերասեր բնակչություն է, թատերասեր ժողովուրդ են, և հատկապես շատ կարևոր է, որ այս տարի փառատոնը անցնում է Ստեփան Ավանում, մեր բոլորիս կողմից շատ սիրված Սոս Սարգսյանի հետ 85-ամյակի կապակցությամբ շատ ճիշտ որոշում էր կայացվել, և հուսով ենք, որ մյուս տարիներն էլ կանցկացվի այս փառատոնը Ստեփան Ավանում։ Ծրագիրը, եթե չկարևորեի, 21-րդ Թատերական Լոռում արդեն չէի ստանձնի համակարգումը գեղարվեստական փառատոնի, որովհետև որևէ մեկը, եթե մի անգամ ոտք է դնում Լոռվա հրաշք հողի վրա, թատրոնացին հողի վրա, չի կարող չհարգել հասարակությանը, բնակչությանը, հասարակ ժողովրդին, ով ապրում է թատրոնով։ Հատկանշական է, որ Սոս Սարգսյանն էլ է խաղացել այս ներկայացման մեջ։ Այժմ նրա դերը կատարում է հայազգի Արմեն Գասպարյանը։ Նա խոստովանում է, որ առաջին անգամ է լինում այստեղ և հուզվել է հանդիպելով ջերմ ընդունելության։ Ափսոսում է, որ հայերեն չգիտի, բայց խոստանում է սովորել։ Чувство огромной эмоции, огромное количество просто, потому что я действительно первый раз здесь на своей родине исторической. Меня невероятно поразили люди, природа, все. И сегодня мы, когда приехали тоже в Степан Аван, нам показали этот прекрасный город.
И, конечно, эмоций просто очень много. Я еле слезы сдерживал сегодня, когда стоял, и все эти люди поднялись с такими чистыми, красивыми глазами. Конечно, очень приятно. И тем более в день юбилея такого великого артиста Сос Саркисяна играть роль, которую играл он в его городе, в его юбилей, это, конечно, огромная честь для меня. И, значит, так дал Бог, что я должен был сегодня здесь оказаться. К сожалению, армянского не знаю, но сегодня я понял, что я его начну учить. И думаю, что, может быть, я его уже через пару дней буду знать, потому что все люди, которые узнают здесь, что я Армен Гаспарян, открывают свою душу для меня всегда и чувствую невероятные теплые чувства. Конечно, не знаю даже, что и сказать еще. Апартему ерджаник пор инц вичаквес арачинангам водк днел хаястани хукхи вра титаракан лори занеркуй рорт Փառատոնի առիթով Մշակույթի տանտնորեն Անուշ Ղարաքեշյանը եւ հյուրերը նվերներ հանձնեցին միմյանց։ Հյուրերը գոհ էին իրենց այցելությունից եւ հյուրընկալությունից։ Это наш первый международный фестиваль, поэтому для нас это очень важно, потому что это наш первый опыт. Потом вообще фестиваль для нас это очень хорошо, ну а в-третьих, фестиваль у вас для нас это втройне прекрасно, потому что мы первый раз в Армении, почти все, скорее всего, вообще все. Потом эта страна нам очень дорога вообще, потому что мы знаем, что это наша Армения. А теперь, когда мы приехали, познакомились с ней, с людьми этой страны, нам теперь просто вы родные люди. Поэтому для нас это очень важно. Ощущение было необыкновенное, потому что действительно это первый опыт участия в международном фестивале, тем более в вашей стране, в Армении. И мы знаем, что на сегодняшний день пока это как за граница, загранпаспорта, мы готовили загранпаспорта, и, конечно, нужно было из бюджета найти средства финансирования. И спасибо нашему главе города, спасибо нашему руководителю, начальнику управления по культуре, которые поддержали участие в фестивале. Պատվիրակության հետ ժամանած արվեստագետ Աբերս Նիկոլայը Հայաստանում առաջին անգամ չէ։ Նա երկրաշարժի ժամանակ եկել է այստեղ որպես բժիշկ։ Այժմ համատեղում է բժշկի և արվեստագետի մասնագիտությունը։ Իհարկե հիշողություններ կան այն տարիներից, որոնք հիշելով սարսափում է, բայց համեմատել այսօրվա Հայաստանը այդ օրերի հետ չի համարձակվում, քանի որ առաջընթացն ու փոփոխություններն ակնհայտ են։ Ну, знаете, впечатление об Армении просто я не могу насладиться. Могу сказать, я не могу насладиться этой землей. Хотя, когда я общался с Рафаэлом Владимировичем, я всегда мечтал попасть в Армению. Вот, ну, там на землетрясении мы были добровольцами. Я сам поехал добровольцем. Когда было землетрясение, я издавал кровь и оперировал, и доставал, как я уже говорил. Но сейчас впечатление... Потом уже, когда все вроде отстраивалось, мне все время хотелось побывать в Армении. Именно. Хотя у меня много друзей армян. В Москве есть много московских армян. Мне очень хотелось побывать. И я, приехав сюда, я не могу. Мне, когда меня спрашивают, как мне, когда мне задают там вопросы даже на армянском, меня когда спрашивают, вон цей сдук, вон цей. Я говорю с полным сердцем. Шот лавим. Փառատոնի մասնակիցներն ակնկալում են ստեղծագործական մտքի փոխանակում ու առաջիկայում սերտ համագործակցություն հայ արվեստագետների հետ։ Впечатление, да, мне очень понравилось. Играли очень хорошо. Артистично. Смешно. В общем, прекрасно. Այսօր մենք վերստացանք, մենք կրկին վերապրեցինք, մենք մեր հանդիսատեսը շատ ջերմ ընդունեց և բոլորս խորին հիացմունքով վերաբերվեցինք այս թատերական փառատոնին, սիրեցինք այս փառատոնը և շատ շնորհակալ ենք փառատոնի կազմակերպիչներին, որոնք այսպիսի հնարավորություն տվեցին Ստեփան Ավանցի թատերասեր հանդիսատեսին։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Փանաձորի վետերանների մարզային խորհրդի պարքի սրահում նշվել է հայրենական պատերազմի վետերան պահեստի գնդապետ Փանաձորի պատվավոր քաղաքացի Արտյոմ Մանուչարյանի 90-ամյա հոբելյանը։ Նրան շնորհավորելու են եկել պատերազմի ու աշխատանքի վետերանները, մարզի ու քաղաքի պաշտոնյաներ, այլ հյուրեր։
Ամփոփելով ապրած տարիները վետերանն ասում է, որ կյանքի գլխավոր առաքելությունը համարում է հայրենիքի հանդեպ ունեցած մեծ սերը։ Վետերանների մարզային խորհրդի պարքի սրահում հավաքված են պատերազմի ու աշխատանքի վետերաններ, Լոռու Մարզպետարանի ու Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնյաներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Առիթը հայրենական պատերազմի վետերան պահեստի գնդապետ, Վանաձորի պատվավոր քաղաքացի Արտյոմ Մանուչարյանի 90-ամյա հոբելյանն է։ Ամփոփելով գրեթե մեկ դարյա կյանքի պատմությունը, վետերանն ասում է, որ կյանքում հաղթանակների, շնորհակալակրերի պակաս չի ունեցել, իրեն երջանիկ է համարում, իսկ կյանքի գլխավոր առաքելությունը համարում է հայրենասիրությունը։ Մենք պետք է ավակ սերնդի ներկայացուցիչներս պետք է դառնանք օրինակ մեր երիտասարդ սերնդի ռազմահայրենասիրական, ընդհանրապես հայրենասիրության, հայրենասիրական դաստիարակության համար, աշխատանքում, ամբողջ կյանքում։ Վետերանների քաղաքային խորհրդի նախագահ Գարուշ Խաչատրյանի հոբելյարին ուղված ողջունից հետո Արտյոմ Մանուչարյանի անցած մարտական ու աշխատանքային փառավոր ճանապարհի մասին խոսեցին վետերանի կրտսեր ընկերները։ Արտյոմ Մանուչարյանը հայրենական պատերազմի առաջին և երկրորդ աստիճանի շքանշանի մարտական ու աշխատանքային տասնյակ մեդալների ասպետ է, իսկ 18 տարի ոստիկանության շարքերում աշխատելու տարիներին ցուցաբերած արիության համար արժանացել է կարմիր աստղ շքանշանի։ Նրա աշխատանքային կենսագրության արժանահիշատակ տարիներից էին կուսակցական բարձր պաշտոն ներս բաղեցնել է կուսակցության Ալավերդու քաղաքում։ Պատերազմի վետերանի մարտական վաստակի գնահատականի վկայությունն այն է, որ 6 անգամ հրավիրվել է մասնակցելու Մոսկվայի կարմիր հրապարակում անցկացված հաղթանակի շքերթներին։ Շուրջ 20 տարի եղել է Վանաձորի վետերանների խորհրդի նախագահի տեղակալ, ապա նախագահ, վայելելով բոլորի հարգանքը։ Լոռու Մարզպետի անունից վետերանին շնորհվեց եւ շնորհակալագրեր հանձնեց Մարզպետանի աշխատակազմի ղեկավար Աշոտ Մանուկյանը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի եւ ոստիկանության Լոռու մարզային վարչության պետ Արտակ Կարապետյանի հոբելյարի ուղված նորավորական ուղերձներն ընթերցեց ոստիկանության Լոռու մարզային վարչության պետի տեղակալ գնդապետ Մարադ Մանուկյանը։ Վաստակաշատ վետերանին առողջություն մաղթեցին ընկերները, սենդակիցները իրենց ասմունքով ու երգեցողությամբ հոբելիարին շնորհավորեցին նաև դպրոցականները։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Մարզպետարանի ժամ։ Հայաստանի ու Բելարուսի մշակույթի նախարարությունների միջև կնքված համագործակցության ծրագրի շրջանակներում Վանաձորեին այցելել Բելարուսի Հանրապետության վաստակավոր կոլեկտիվ միջազգային մրցույթների դափնեկիր Չիստի Գոլոս վոկալ համույթը։ Բելարուսական համույթը Հայաստանում երկրորդ անգամ է ելույթ ունենում։ Բելարուսի Հանրապետության վաստակավոր կոլեկտիվ միջազգային մրցույթների դափնեկիր Չիստի Գոլոս վոկալ համույթն է, կազմավորվել է 1992 թվականին գրեթե նույն կազմով, գործում է արդեն 20 տարուց ավելի։ Հիմնականում երգում են առանց նվագակցության, հյուրախաղերով հանդես են եկել շատ երկրներում, Հայաստանում երկրորդ անգամ են, տպավորությունները սակայն նույնն են։ Բելարուսական համույթը լրացի հանդիսատեսին ներկայացավ Հայաստանում Բելարուսի օրեր ծրագրի շրջանակներում։ Знаете, очень приятно, очень радует. Շատ հաճելի է, երբ հանդիսատեսը հյուրընկալ է։ Ծափահարություններն ամեն ինչ ասում են։ Որքան էլ տարօրինակ, եթե երգում ենք բելարուսերեն, թարգմանության կարիք չէր զգացվում։ Հանդիսատեսի հետ իրար հասկանում ենք, շփվում ենք երաժշտության լեզվով։ Դա մեզ շատ ուրախացրեց։ Հայաստանի եւ Բելարուսի մշակույթի նախարարությունների միջև հոկտեմբերի 17-ին ստորագրվեց 2014-2017 թվականների մշակութային համագործակցության ծրագիր, որի շրջանակներում համույթը ներկայացավ հայ հանդիսատեսին Մայրաքաղաքում եւ Վանաձորում։ Ծրագիրն ուղղված է մշակութային կապերի ամրապնդմանն ու երկու ժողովուրդների բարեկամությանը։ Լոռվա Մայր թատրոնի բեմում Արամ Խաչատրյանի սուսերով պալը ներկայացվեց բելարուսական ժողովրդական գործիքների մատուցմամբ։ Երգեցին նաեւ Երևան երգը։ Համերգի ավարտին միջոցառման մասնակիցները Լոռու Մարզպետի կողմից շնորհակալագրեր ստացան։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Լոռու Մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բազմի Մարզպետարանի ժամ հաղորդումներ, ցտեսություն եւ ամենաբարի ձեզ։